Ջանացէք մտնել նեղ դռնով։ Ասում եմ ձեզ, որ շատերը կուզենան մտնել, բայց չեն կարողանա։ Այն բանից հետո, երբ տանտէրը մտնի եւ դուռը փակի, դուք դրսում կանգնած կսկսեք դուռը բախել եւ ասել. «Տէր, Տէր, բաց մեզ համար»։ Իսկ նա պատասխանելով կասի ձեզ. «Չգիտեմ, թե որտեղից եք»։ Այն ժամանակ կսկսեք ասել. «Մենք քո առաջ կերանք եւ խմեցինք, եւ դու հրապարակներում ուսուցանեցիր»։ Եւ տանտէրը կասի. «Ասում եմ, չգիտեմ, թե որտեղից եք։ Հեռացէք ինձնից, դուք բոլոր անիրաւ մշակներդ»։ Այնտեղ կլինի լաց եւ ատամների կրճտում, երբ տեսնեք Աբրահամին, Իսահակին, Յակոբին եւ բոլոր մարգարեներին Աստծո արքայության մեջ, իսկ ձեզ դուրս հանուած։ Եւ կգան մարդիկ արեւելքից եւ արեւմուտքից, հիւսիսից եւ հարաւից ու կբազմեն Աստծո արքայության մեջ։ Եւ ահա վերջիններ կան, որ առաջին կդառնան, եւ առաջիններ, որ կլինեն վերջին։